Ասեմ իմացեք, դրսի խայտառակ շոգին մեր օրգանիզմն արձագանքում է ջրազրկվածությամբ, որն իր հերթին արտահայտվում է հոգնածությամբ, թուլությամբ, մաշկի չորությամբ։ Ինչ պետք է անել, այո, նախ եւ առաջ պետք է սկսել օրվա ընթացքում բավարար քանակի ջուր խմել։ Սակայն եկել եմ ասեմ, որ միայն ջուր խմելը բավարար չէ, որովհետեւ եթե մենք օրվա ընթացքում գերազանցիկի պես պարբերաբար ջուր խմենք, բայց դրա հետ մեկտեղ նաեւ խմենք օրինակ ալկոհոլային քաղցր կոկտեյլներ, մեր խմած ջուրը մեղմ ասած կգնա գրողի ծոցը։ Դրա համար բավարար քանակի ջուր խմելուց բացի պետք է հնարավորության սահմաններում փորձենք բացառել օրինակ ալկոհոլի կիրառումը, ինչպես նաև շատ քաղցր աղանդերների օգտագործումը եւ նաև քաղցր ըմպելիքների օգտագործումը, որովհետեւ դրանք եւս նպաստում են մեր օրգանիզմի ջրազրկմանը։ Անցնենք մեկ այլ խնդրի. բացի ջուր խմելուց պետք է նաև խոնավացնել այն սենյակը, որտեղ մենք ապրում ու աշխատում ենք, օրինակ կիրառելով օդի խոնավացուցիչներ, որովհետեւ այն սենյակներում, որտեղ շատ տաք է կամ որտեղ շատ սառն է, ի շնորհիվ օդորակչի, այդ սենյակում եւս մեր օրգանիզմը սկսում է ակտիվ ջրազրկվել։ Բացի ջուր խմելուց մենք նաեւ պետք է մեր ափսեյում ջուր ունենանք, այսինքն մեր ամենօրյա սննդային ռացիոնում պետք է ներառենք այնպիսի սննդամթերքներ, որոնք շատ հարուստ են ջրով։ Օրինակ վարունգ շատ ուտենք, լոլիկ շատ ուտենք, ձմերուկ շատ ուտենք, հատապտուղներ շատ ուտենք, դրա շնորհիվ մեր օրգանիզմը եւս կհագենա։ Օրգանիզմը ջրազրկելու համար շատ կարեւոր է նաեւ լվացվել եւ լոգան ընդունել սենյակայինից մի փոքր ավելի տաք ջրով եւ ոչ մի դեպքում շատ տաք ջրով, որովհետեւ տաք ջրով լվացվելուց ու լոգանք ընդունելուց հետո մեր մարմինը շատ արագ ջրազրկվում է։ Իսկ հիմա անցնենք մաշկի ջրազրկվելուն։ Որքան էլ մենք ջուր խմենք, միևնույն է, մեր մաշկը, ինչպես գիտեք, արտաքինից եւս ունի խոնավեցման եւ հագեցման կարիք։ Իսկ դա կարելի է անել դե իհարկե ավետայի օգնությամբ։ Մեր 5 անուն ավետաները նախատեսված են մաշկի տարբեր տեսակների ու կարիքների համար, այնպես որ անհրաժեշտ է պարզապես ընտրել ձեր մաշկի կարիքներին համապատասխան ավետան եւ օրվա ընթացքում հագեցնել ձեր մաշկի ծարավը, ինչպես օրինակ այս պահին ես վերցնեմ իմ ռիլաքսինգ ավետան, ցողեմ դեմքս, հաճույանամ մաշկիս, հագեցնեմ, ինչպես ասացի, մաշկիս ծարավը ու շարունակեմ հաճույքով շփվել ձեզ հետ։ Պայուսակում, աշխատավայրում, զարդասեղանին, մեքենայի մեջ, ինքնաթիռում, հանգստի մեկնելիս, բոլոր այն տեղերում, որտեղ դուք եք, կարող եք ձեռքի տակ ունենալ նաև ձեր ավետան, եւ երբ որ ուզենաք թարմացնել մաշկը, հագեցնել մաշկի ծարավը, ընդամենը բացում եք, ցողում եք եւ վերջ։ Իդեպ առավոտյան եւ երեկոյան լվացվելուց անմիջապես հետո եք ցողում ավետայով ձեր մաշկը, որպեսզի տոնուսավորեք եւ խոնավացնեք։ Իսկ օրվա ընթացքում ըստ անհրաժեշտության, երբ ունենում եք թարմացման կարիք, պարզապես բացում եք եւ ցողում։ Այդ ժամանակ ոչ թե ավետան խնամում է ձեր մաշկը, այլ շատ արագ թարմացնում է, որի կարիքը մենք բոլորս շատ ունենք։ Այնպես որ երկուսը մեկում, ավելի ճիշտ երկու ելնեք մի սրվակում։ Ավետայի մասին ավելին իմանալու համար կարող եք այցելել ավետա AM կայք, որտեղ իդեպ կարող եք հենց կատարել ձեր պատվերը եւ առաքման միջոցով շատ արագ ունենալ ձեր ավետան։ Ինչպես նաեւ միացեք մեզ Facebook-ում, Instagram-ում, YouTube-ում, որպեսզի առաջինը իմանաք բոլոր այն նորությունների մասին, որոնք դուր են գալիս մեր մաշկին։